Երիկոսիելի հետևորդներ ժամը 22:45 րոպե, իսկ դա նշանակում է, որ ձեզ հետ քաղաքագետ Արամ Ավետիսյանն է եւ ես Արթուրն եմ, այս երեկոն մի քանի րոպե միասին ենք անցկացնելու, պետք է խնդրեմ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի նոր տեսանյութերի ծանուցումները բաց չթողնեք, ինչպես նաեւ պետք է խնդրեմ կիսվեք եւ լայքեք այս տեսանյութը, որպեսզի ձեր մտերիմներն տեսնեն։ Արամ, ողջունում եմ քեզ եւս, 2 օր առաջ Արամ մենք տեղեկություն ստացանք, որ Իշխան Սաղաթելյանին կանչել են քննչական կոմիտե եւ հարցաքննել են այնտեղ պետության դեմ ուղղված հանցագործությունների գլխավոր վարչությունում եւ Արամ, հետո Իշխան Սաղաթելյանը շատ արագ տեսանյութ տեղադրեց եւ սկսեց պատմել, ասել, որ այնտեղ ինքը ոչ մի բան չի ստորագրել, ոչ մի բան չի ասել, դա վերաբերում է գործը վերաբերում է Բագրատ Սրբազանին եւ այսօր առաջ Բագրատ Սրբազանին մենք էլի ենք անդրադառնել եւ խնդրեմ այո Եվ հիմա խնդրեմ սկսենք այսօրվա օրը Իշխան Սաղաթելյանի այս հարցաքննությունով, այնուհետև շարունակենք։ Շնորհակալ եմ Արթուր հարցի համար, ողջունում եմ մեր սիրելի հայրենակիցներին եւ ինչ վերաբերում է Իշխան Սաղաթելյան երևույթին, մենք արդեն մի քանի անգամ բազմիցս հնչեցրել ենք այն հանգամանքը, որ Իշխան Սաղաթելյանը դեռ արդեն 2-3 տարի պետք է ինչ-որ պատմեր, թե տարիներ առաջ Դուբայում, երբ որ նա կհիշեք այդ Եղևնիի հետ պատմությունը, երբ նրանք պայքարում էին, որտեղ հրապարակում տոնածառ էր տեղադրվել եւ նա բռնվեց Դուբայի մեկնելուց հենց նոր տարուն եւ այնուհետեւ իր ընտանիքի հետ միասին նա նշեց, որ ես պետք մի օր կբացահայտեմ, թե ինչ կարևոր հանդիպումներ եմ ունեցել Արաբական Միացյալ Էմիրություններում։ Մենք արդեն 2-3 տարի սպասում ենք պարոն Իշխանի այդ բացատրությանը եւ չգիտես ինչու նա երևի սկլերոզով է տարապում կամ այդպես ծեյունական հիվանդությունը մոտը սկսվել եւ մոռացել է իր ամբագորգոր այդ հայտարարությունները։ Մենք նախ եւ առաջ կոչ ենք անում, որպեսզի այդ հայ հեղափոխական դաշնակցությունը, որը որ չենք էլ հասկանում այդ որտեղ է հեղափոխական, Աբդուլ Համիդի ժամանակ Աբդուլ Համիդի քութիկներն էին, Լենինի ժամանակ Լենինի քութիկներն էին, այսինքն սրանք չեն կողմնորոշվում քաղաքական դաշտում, Քոչարյանի ժամանակ Քոչարյանին էին ծառայում, Սերժիկի ժամանակ Սերժիկին էին ծառայում եւ այս երևույթին մենք կոչ ենք անում, որ ինքը թող Իշխանիկը խոսի եւ պատմի, թե այդ Դուբայում ինչ գործում էր նոր տարուն, իսկ մենք գիտենք նա գնացել ուղղակի իր հանգիստը վայելեր, բայց մինչ հանգիստ գնալ այդ պաթոսային հայտարարություններ, որ ոնց կարելի է պատերազմող երկիր ենք, նոյեմբերին ենք ստորագրել տոնածառ դնեք, բայց Իշխան Սաղաթելյան այտենց հերոսի կարգավիճակում է Արցախ ասելով ֆռում եք, բայց դու Դուբայ ընտանիքիդ հետ խեր գնում հանգստանալու, եթե այտենց մտածում էիր երկրի մասին։ Հիմա ինչ վերաբերում է այդ հայտնի այդ ցուցմունք չտալումը։ Ինքը դեռ տակա չի հասկանում, թե ինչ է տեղի ունենալու իր հետ եւ ապագայում նաեւ Իշխան Սաղաթելյանը պետք է պատասխանի շատ կարեւոր հարցի, թե նա ինչ գործ ուներ Ռուսաստանի Դաշնությանը, Բագրատ ահաբեկության մեջ մեղադրվող այդ նա Սրբազան չի, որտեղ սառեցված է նրա այդ հոգեվոր ծառայությունը, ես կոչ եմ անում, որ Բագրատին անուն ինչ որ Վազգենը, չգիտեմ, Լենդրուշա, մենք Լենդրուշ կարանք ասենք Բագրատին, ուրեմն Իշխանը դեռ պետքա պատմի, թե ինչ գործ ուներ Լենդրուշի հետ Մոսկվայի քուչեքը եւ ում հետ էր հանդիպում եւ այն FSB-ի, գիտեք, հայտնի գեներալին երբ մենք հրապարակեցինք, որին որ արդեն հանել շպրտել են դուս աշխատանքից, թե այդ ինչ հանդիպումներ էին ունենում Մոսկվայում, թե այդ Կիրիենկոյի մոտ ինչ էր կորցրել Իշխանը եւ այս ամեն ինչի պատասխանը նա պետք է տա։ Ուզում է ցուցմունք չտա, ուզում է հրաժարվի, ինչ ուզում է անի, բայց հրապարակայինորեն մենք ստիպել ենք, որ Իշխանիկ Սաղաթելյանը պատմի, թե Ռուսաստանի Մոսկվայի քուչեքում պետության դեմ այդ ինչ էր նախապատրաստվում, որ սա ակտիվ գնում գալիս էր ու այդ կեղտերի հետ հանդիպում էր, որոնք որ գիտեք ինչ են իրականացել Հայաստանի Հանրապետության դեմ եւ այս հարցերի պատասխանը նա կտա եւ պետք է տա։ Այլապես մենք Իշխան Սաղաթելյանին կնետենք պատմության աղբոնոց, որտեղ նրանք կդիմավորեն Սերժիկ Սարգսյանը եւ Արցախից մազապուրց եղած Իլհամ Ալիևի հորեղբորդ տղա Ռոբերտ Քոչարյանը։ Արամ, այսօր երկու շատ կարևոր իրադարձության պետք է անդրադառնանք։
բայց մինչ այդ ուզում եմ ասեմ, եթե տեսել ես Սիրուշոն տեսանյութ էր տեղադրի ինչ որ ցնցումների մեջ էր, այդ իր արծաթը վաճառելու, բացի կալենդարը հիմա այլ արծաթը վաճառելու հետ կապված, այնտեղ սարկազմով տեսանյութի սկզբում ասում է, որ ինձ վերագրում են, որ կղզիներ ունեմ, բայց ես կոպեկը դնելով ես դախլն եմ դրել Սյունիքի ժայռերն եմ, գնում էի փոքր ժամանակ Արցախ, բաներ պատմում, թե դու երբ ես փոքր ժամանակ Արցախ գնալ։ Էշ դուրս է տալի Արտուր։ Արա մեզ մարդիկ, ասենք, ինչ են ուզում, էլի ստիպում են, որ նորից դրենք, որ մենք նորից տարիներ շարունակ այդ թվարկվածը նորից կարդանք, այդ ցանկը, ասենք, ինչ Արցախա գնաց է ինքը։ Ես Սիրուշոյին 2003 թվականից եմ ճանաչում, ասենք այդ ժամանակվանից այն բանը Լովիկը հետևից էր ընկածպես դպրոցում այդում գալիս էր, ինչ փոքր ժամանակ գնում էի Արցախը, այնտեղ լացում էի ես խոխեթ բան։ Թոլը պատմի այդ գաղութում մոտ էր Սբիդանի գնում Սիրուշը կոչվածը, թո դրա մասին պատմի, թո իր մոր Սուզան Մարկանի եւ Ռոբերտ Քոչյանի արկածների մասին պատմի։ Ինչ վերաբերում է այդ երևույթին, ուրեմն ես եւս ինձ ցույց տվեցին, որ ինչ-որ Երևան մոլում, թե որ ինչ-որ Միշիկի Խաչիկյան Գագոյի խանութում ինչ-որ ինչ-որ մի հատ բուտկայա դրե, այտենց կալենդերա ծախում, ինչ-որ արծաթա ծախում։ Ես նշեմ, որ մեզ զանգահարել է հայտնի այդ Բերբերյան անձնավորության աղջիկը, ով նաև նշում է, որ իր հոր գաղափարը այդ ամեն ինչը սա գողացել է, նրանք են նշում, նրանց հետ եւս հանդիպել ենք եւ մենք հուսով եմ որ հաղորդում կանենք եւ մեր բազմաչափ հայ ժողովրդին կներկայացնենք թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Ինչ վերաբերում է այս ինչ-որ Սիրուշո կոչվածին, ինչ-որ Սյունիքի ժայռերը հավաքածու, մինչ այդ կհիշեք Ամարաս, ընդ Շուշի, չգիտեմ, քանդակները, ուրեմն սա Արտուր մեզ պետքա պատասխանի թե որտեղից նրան այդ ապօրինի գույքը, որը գտնվում է հակակոռուպցիոն դատարանում եւ նա պետքա պատասխան տա, չէ՞ գույքը իրան որտեղից։ Այդ դու կոպեկ այտենց հեքիաթներս պատմում, հավաքել եմ, աշխատել եմ։ Նա դու լարի մեզ պատմի թե այդ ապօրինի ծագման գույքը այդ Թուման փողոցում, Աբովյան փողոցում այդ այն հերը տեր ժառանգություն տվեն, որ թատրոնում դերասանություն է անում, թրվռում է։ Այդ հորը դերասանի թոշակով էս այդ գույքը ձեռք բերել։ Սրա մասին սա պետք է ներկայացնի մեզ։ Եւ մենք սրանց ուղղակի քաղաքական տեսանկյունից ոչնչացնելու ենք Արտուր եւ նետելու ենք պատմության աղբանոց։ Սա եւս մեկ անգամ ես շեշտում եմ։ Ինչ վերաբերում է կղզու հետ կոչվածին, մենք ապագայում արդեն հասցեները ունենք, մենք գնալու ենք Հունաստան եւ Հունաստանում այնտեղից ներկայացնելու ենք մեր հայ ժողովրդին, թե ինչ թալանա կուտակել Ռոբերտ Քոչարյան վիճվածքը Հունաստանում, թե Միկոնոս կղզում ինչպիսի հյուրանոց է ձեռք բերել, առանձնատուն է ձեռք բերել նաեւ այդ Սեթակ շոմատ երևույթ կային հերախոս ծախող իր որդին, որ գիտեք ժամանակին այդ որ դատանում ասում է ծառայել եք դատավորը, ասում է այո, ասում է որդին, ասում է չեմ հիշում։ Մենք պարոն Սեթրակի, Սիրուշոյի, Բելայի եւ Լևոնիկի հիշողությունն այնց կթարմացնենք, որ չեմ ուզում ասեմ ինչ կկատարվի իրանց հետ եւ եւս մեկ անգամ նշում եմ Արտուր մենք այս սրանց բացահայտելու ենք եւ 2026 թվականին տեղի ունեցող խորհրդարանական ընտրություններին սրանք պետք է նետվեն պատմության աղբանոց, սրանց վերջը պետք է տա հայ ժողովուրդը եւ այն թալանը, այն գույքը, որ սրանք ապօրինի ձեւով կուտակել են, Սիրուշո կլինի, չգիտեմ, Բելա կլինի, ով ուզում ալնի, բերելու են մուծեն պետական բյուջե եւ ոչ միայն Հայաստանի այսօր դատարանում միայն Հայաստանի Հանրապետությունում սրանց գույքն է, որը որ գտել են, բայց մենք արտասահմանում ենք գտել Արտուր եւ այդ Հունաստանի, Դուբայի այդ սրանց թալանը, այդ Ամերիկայի Մատ ուրիշ բան ասեմ Արտուր, բա այտենց Սյունիքի ժայռերի համար կոտորվող Սիրուշոն կամ Արցախի, Շուշիի, չգիտեմ, բա այդ Սիրուշո կոչվածը խիա գնում իր բջերին Լոս Անջելեսում ունենում։ Ասեմ Արտուր, որ մատ քնձերոտ թուղթ տանա Միացյալ Նահանգների այդ իրավունք մուտքի, որովհետեւ բա Ռոբերտ Քոչարյան, այ համբալ, դուք ես դրել ես այտենց ինչ որ հերոսի տեղ առանց Ղարաբաղ չես կարում ապրես, ինչ-որ մայկայա տապե հող գրավող եմ, թշնամին իմ մեջքը չի տեսել, դու այ քնձռոտ, բա այդ քո թորները խեն Ամերիկայում ծնվում, արա։ Այ չուլ։ Որովհետև սա չուլ է Արտուր։ Սրա տան մեջ ասում եմ էքերն են որոշում։ Սրանց տան մեջ ворց չկա, որովհետև սրանց տան մեջ որ ворցը ներ, այդ տան էքերին կյանիքին մտ կասել արա, մտ ձեզ կարգի բերեք։ Բայց դրանց վիճակը դու տեսել ես Արտուր այդ կապիկների։ Այ կալենդար ծախողներ։ Սիրուշոն Լևոն Քոչարյանի հետ կաշկա է քշելու այն Մալացիայի Սիմոնի բազարում։
Դա է դրանց ապագան։ Մի հատ էլ մուղնիում արամ սպիտակ պատերով մի հատ էլ էլի դաչա են սարքել դե այն բանի Ռիտա Սարգսյանի ընկերուհի են Ավետ Բարսեղանով բանով էլ ամբողջ ամառը փարթի են ան ոչինչ հեսա շոու բիզնես կոչվածին են իրանց տեղը ցույց տալու ենք այո տեղում են թող այդ Ավետ Բարսեղանն էլ տեղ լինի բանը մեծ տես ականջով կարա կախի Սիրուշոյի հետ մենք կանադառնանք իրանց ոնց որ պետքա Արամ եւ շարունակելով թեման ես գիտեմ որ դու նամակ ես ստացել շատ կարեւոր նամակ որը վերաբերում է Բագրատ Սրբազանին իհարկե սա շատ անհրաժեշտ մեր համար եւ կխնդրեմ ընթերցես այդ նամակը Շնորհակալ եմ Արտուր հարցի համար ես մեր սիրելի հայրենակիցներին նշեմ որ երեք ես հաղորդագրություն եմ ստացել եւ ինձ գրել է Բագրատ Գալստյանի այսինքն Վազգենի քույրը Եվ խնդրեմ, հենց հիմա կարդամ, Արաքս Գալստյանն է մեզ գրել, ես Բագրատ Գալստյանի հորեղբոր աղջիկն եմ եւ շատ ցավում եմ, որ այսպես եղբայր եմ ունեցել եւ ամաչում եմ իրեն պահվածքի համար։ Ինքը կորցրեց իր պատիվն ու հարգանքը բոլորիս հանդեպ։ Խնդրեմ Արտուր, ես հենց նոր կարդացի այդ հաղորդագրությունը, որը որ մեզ գրել էին եւ Բագրատ Գալստյանին ուղղակի այդ հոգեկան հիվանդին ես մի բան կասեմ, որ նա պատասխանատվության է ենթարկվելու օրենքով նախատեսված կարգով եւ այդ որ ինչ-որ գրում են 18 արդարների դատը, չգիտեմ, քաղաքական բանտարկյալը, մեկ հարց եմ ուզում տամ այդ քաղաքական բանտարկյալ նշողներին։ Հարգելի հիշողություն կորցրածներ Խնդրում եմ ինձ մի հարցի պատասխանեք։ Ինչ գործ ուներ Բագրատ այն զենքերին չեմ անդրադառնում։ Զենքը օրինական է ձեռք բերեք, կարա ասի գնում էի, չգիտեմ, որսի օրինակի համար, դա իր գործն է, բայց այն բենզինը, այն պայթուցիկը, այն լոմը, ինչ գործ ուներ Բագրատ Գալստյանի մոտ։ Սրբազան հոգևորը տենց եպիսկոպոս ես այսինքն հիմա եպիսկոպոսները վեղարի տակ բանը, հա ավտոմատ են պահում, լոմ են պահում, լոմերի հավաքածու, այսինքն դրա ի՞նչն է քաղաքական։ Եթե Արտուր, տեսեք, Բագրատ Գալստյանը կհիշեք ժամանակին 2024 թվականին ցույց կազմակերպեց երթով սրբազան շարժում, տավուշը հանում, չգիտեմ, Հայաստանի։ Շունը բերեցին այդտեղ, փաթաթվեց, գարը, ինչքան կապիկ կար սրանց էր միացել, ինչ որ ոգևորվել էր, լավ, հիշում ենք այդ հանրահավաքը, բավականին բազմամարդ հանրահավաք տեղի ունեցավ։ Եթե այդ հանրահավաքի ժամանակ իրան ձերբակալ էին, ինչ որ տանեին, նետեին, բերդ մենք կասեինք քաղաքական հետապնդում է, մարդը օրենք չի խախտել, սահմանադրությամբ իր իրավունքները իրացել է, այսինքն մարդը համաձայն չի իշխող քաղաքական ուժի հետ, իր բողոքն է բարձրաձայնել, ցույց է կազմակերպել, մենք կասեինք խնդիր չկա, ցանկացած քաղաքացի Հայաստանի Հանրապետություն ի տարբերություն Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժիկի կառավարման տարիներին, երբ մարդկանց ջեբերը ինչ ասած գցում գլխներին սարքում էին, տանում քաղաքացիներում լղկում էին ուղակի։ Դա մենք մոռացել ենք։ Լավ այդ մարդը ցույց արեց, եկավ իր բողոքը ներկայացրեց, դուք տեսաք Արտուր ինչ որ մեկին բերման ենթարկեցին, ոչ մի ընդհակառակը ով որ սադրանք էր իրականացնում պրովոկատորներ կային, ոստիկանությունը պրովոկատորներին բերման ենթարկեց, որպեսզի չխոչընդոտվի երթի խաղաղ ընթացքը։ Այսինքն, երբ որ ինքը իր բողոքը իրացրեց, մարդկանց հրավիրեց հանրահավաքի, ինչ որ մեկը իրան, չգիտեմ, ճնշեց, գործ հարուցեց, բնականաբար ոչ Արտուր, երբ որ նա օրենք չէր խախտում, գործում էր օրենքի տրամաբանության շրջանակներում, նաև օրենքով պաշտպանված էր, բայց այն հայտնի տեսանյութը, ձայնագրությունը մենք տեսել ենք, չէ՞։ Այդ լոմը ինչի համար էր առնում Բագրատը Արտուր։ Դե Նիկոլ Փաշինյանը հումոր էր արել, ասում է աշխատանքային գործիքներն են։ Դե հիմա չի բացառվում, որտեղ սրանք ոնց հասկանում պիղծ են, սրանք լոմով կարող ուրիշ բաներ են արել մեկը մեկի հետ, այս երևույթները դա էլ չի բացառվում, բայց անգամ իր քույրը մեզ գրել է, որ սա խայտարակ է, սա եկեղեցին վարքաբեկեց Արտուր, հոգևոր դասը վարքաբեկեց, որովհետև Սրբազանը եպիսկոպոսը հոգևոր ծառայության մեջ գտնվող անձնավորությունը պետք է համախմբի ժողովրդին, պետք է սեր քարոզի, ոչ թե ինչ-որ մարդկանց ահաբեկեն, փորձեն ինչ-որ մի հատ ուժային լուծման գնան իրենց կարճ խելքով, այսինքն սրանք շեղվել են իրենց ուղուց Արտուր, եւ նորից եմ նշում, ցանկացած քաղաքացի ազատ է իր իրավունքները կարա իրացնի, համաձայն չես գնա ցույց արա,
քո բողոքը բարձրաձայնի։ Բայց այդ լոմը վեկալում ես արա, այդ լոմով ինչ հարց դու պիտի լուծես։ Այդ լոմով ժամանակին Ռոբերտ Քոչյանն էր հարց լուծում, որ հիմա այդ լոմը գիտի, որ մասն ենք մենք տեղադրելու 2026 թվականին։ Ես այլևս սրանց չեմ ուզում անդառնամ, որովհետև սրանք պատմության աղբանոցի այդպես կարկառուն գործիչներ են, այդ Բագրատ կոչված այդ դրա թայֆեն, այնտեղ ում նկատմամբ քրեական գործ հարուցվեց, ոռնում են քաղաքական հետապնդում, ինչ քաղաքական հետապնդում Արտուր։ Աբսուրդ է։ Տես Արամ, ինչ վերաբերում է քաղաքական հետապնդումներին, մենք 9 օր առաջ մեր YouTube-յան ալիքում հարցում էինք տեղադրել, որին մասնակցել է 11000 քաղաքացի եւ հարցումը հետեւյալն էր, որ Հայաստանի Հանրապետությունում քաղբանտարկյալների արկայության մասին պնդման հետ համաձայն եք, թե ոչ։ 19%-ը պատասխանել էր այո, 78%-ը ոչ եւ 3%-ը պատասխանել էր դժվարանում եմ պատասխանել հարցին։ Դե հարցումները հենց խոսում են դրա մասին, Արտուր, տեսեք, տարիներ շարունակ ես քոչյանական յեթիմները սերժական ինչ են արել, չէ՞։ Իրանք կերտ իրականություն են ստեղծել իրանց թայֆով, հարցում են տեղադրել 20 հոգի այդ հարցմանը մասնակցել, ասում են ու այդ 20 հոգուց իրանք ասում են 99%-ը, չգիտեմ, ուրիշ ձև է մտածում, որ քաղբանտարկել կա։ Եւ ընտրություններին մենք սրանց վիճակը տենում ենք, չէ՞, Արտուր։ Տնեցիք անգամ իրանց չեն ընտրում։ Ես ընդդիմադիր գիտեմ, որ կինը իրան չի ընտրել, ուղղակի չեմ ուզում հիմա ժամանակի շուտ հանրայնացնեմ ու մասին է խոսքը, ես ամենայն լրջությամբ եմ ասում Արտուր, ես ընդդիմադիր գործիչ գիտեմ այսօր Հայաստանի Հանրապետություն, որ կինը իրան չի ընտրելու, գիտեմ իր կինը ում է ընտրելու, ում հետ է այդպես կապերի մեջ, այսինքն մատ թող սրանք իրանց կնանիքին կարողան տիրություն անեն Արտուր, նոր ինչ-որ երկրից խոսան, ինչ-որ գնահատականներ տան։ Սրանք շարքային ուղղակի չմոներ են ասենք Արտուր, ինչ սրանց ինչ ասեմ։ Եթե սրբազան համարվող մարդը գնում է լոմա առնում, ինչ-որ էշեշ դուս է տալի, պատերի տակ սենս կանենք։ Բարը Արցախյան 44 օրյա պատերազմի ժամանակ գնայիք այտենց դուք ավտոմատ վեկալող տղա եք, գնայիք մա ձեզ ցույց տայիք սահմանին։ Մոռացել եք այդ անտառներում այդ նկարները, այդ շոուները։ Այդ ամեն ինչը մենք գիտենք, չէ՞, Արտուր, այդ կապիկներին մենք բացահայտել ենք, չէ՞, մենք Սյունիքի մոտ չինական լիսկա կար, չէ՞, իրան պուլիմետով են, Արուշա ինչա, պարզվեց հետո բանում, Գորիսում բան է արել, տնաշեն, խրամատ են փորել, Գորիսում նկարվել է։ Կռիվը 300 կիլոմետր են կոմա գնում։ Այդ նույնը, որ օրինակ, չգիտեմ, Շինգավիթ համայնքում խրամատ փորեն նկարվեն, ասեն բան ենք, Ուկրաինայում կռվում ենք։ Այսինքն մենք այս ամեն ինչը բացահայտել ենք, Արտուր, մենք սրանց իրական դեմքը ցույց ենք տվել։ Եվ սրանք խրխրում են ուղղակի, որտեղ պատմության աղբանոցը սրանց սպասում է։ Եվ իմաստ չունի է սրանց այլևս անդառնալու, լուրջ, ավելի լուրջ հարցեր կարանք քննարկել։ Մի փոքր խոսենք Արամ եւ շարունակենք։ Տես Արամ, իրականում այո, այդքան էլ հետաքրքիր չէ իրանց մասին խոսալ, ուղղակի մեր հետևորդները նման քննարկումներ շատ են սիրում եւ մեր հետ նույնիսկ մեկնաբանությունների բաժնում են ուղիղ եթերի տեսանյութի ուղիղ եթերի տակ տեղադրում։ Տես փոքր նույնիսկ 5-6 հոգանոց աշխատանքային խմբերում են, նույնիսկ հիմնարկներում են, նույնիսկ վեճեր են լինում կամ համաձայնություն է լինում, բայց մարդիկ նստում քննարկում են ինչպես մեծ կոլեկտիվներում եւ ել չասած Հայաստանի Հանրապետությունում, երբ որ Բագրատ Սրբազանը Հանրապետության հրապարակում կազմակերպեց այդ հայտնի հանրահավաքը, բազմաթիվ քաղաքացիներ էին մասնակցում, այո, որոնք ամեն մեկը ուներ իր պահանջը եւ այդ պահանջը փորձում են Բագրատ Սրբազանով ներկայացնել։ Ես կարծում եմ, դա իհարկե իմ կարծիքն է, ես ոչ մեկին չեմ ուզում փաթաթեմ իմ տեսակետը, որ Բագրատ Սրբազանը ոչ թե այդ քարավանի մեջ պետք է հանդիպեր Իշխան Սաղաթելյանին, Ռոբերտ Քոչյանին, Արտուր Վանեցյանին, այլ նա պետք է կոչաներ հանդիպման եւ հանդիպեր իշխանությունների հետ։ Արտուր, տեսեք, ցանկացած քաղաքական գործընթաց, որը որ ենթադրում է բազմահազարանոց ցույց, այսինքն բողոքի ակցիաներ, չէ, այդ քաղաքական գործիչները ինչ պետք է պահանջեն առաջինը։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որովհետև իշխանությունը փոփոխվում է մեր պարագայում, այսինքն Հայաստանի Հանրապետության պարագայում այլևս ընտրությունների միջոցով։ Այսինքն երբ Բագրատ Սրբազանը Կանադայի պասպորտը ջեբը մարդկանց հավաքում է ցույցի, ինչ պետք է պահանջի, պետք է գնա ասի հարգելի իշխանություն, տեսեք, բազմա հազար մեր հայրենակիցներ համաձայն չեն ձեր հետ, խնդրում ենք, եկեք գնանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների, բայց նա այդ չի անում։ Նա ասում է, ճնշենք, խորհրդարանում ինձ վարչապետ թող ընտրեն, հետո ասում են, գիտես ինչ կա, պարոն Բագրատ, Լենդրուշ է այս պարագայում, դու բայց Հայաստանի քաղաքացի չես։
Այսինքն Հայաստանի Հանրապետությունը հիմնված է գերագույն արժեք ունեցող փաստաթղթի հիման վրա, չէ՞, այդ իրավական սահմանադրությունը։ Եթե Բագրատ Սրբազանը անգամ սահմանադրությունը չի կարդացել Արտուր, ըստ սահմանադրության նա իրավունք չունի մասնակցի որևէ ընտրական գործընթացի, որովհետև նա Կանադայի քաղաքացի է։ Բայ պորնիկ, որ դու այդքան լավ տղա ես, այդքան ուժեղ տղա ես, այդքան ինչ-որ ազգ սիրող տղա ես, խիես փախ է Կանադայի պասպորտ հանեկցե ջեբդ, որ վաղը բարձր թոշակ ստանաս, այ կեղտ։ Հիմա ստիպված ին բերանը բացել են տալի, այս կապիկները։ Դե գոնե ներկայացներ արամ, ասենք հայ ժողովուրդը ինչ է ուզում, ինչ խնդիրներ ունի, ինչի՞ ինքը թքած ունի, ինքը Քոչարյանի քութիկն է, մենք այդ բացահայտեցինք, չէ՞։ Նա Քոչարյանի տունը կոմբիկերը տվել է Քոչարյանը, լցել է սրա բերանը, հանեկցել է քուչեկը։ Դե ցավն է դեր դրա համար էլ այսօրվա դրությամբ ժողովուրդը իրաց չի ուզում տնել։ Դարմիկ Դանելյանի ճղի ասենք կամ Գեգամ Մանուկյան բանը Արցախն եմ ուզում, ես էլ հայտարարում եմ, պարոն Գեգամ Մանուկյան, հենց վերջացնեք Արցախը հետ բերեք, Գանջայով ու մնացածով ասեք բանը։ Հա, ես ուզում եմ Կարսը Էրզրումը իմ պապուս ծնողների երկիրն է, Հայաստանն է, բերեք։ Արտուր ով են սրանք սպեկուլյանտներ են քաղաքական, սրանք ժողովրդի հույս վաճառողներ են, հույս գողացողներ են։ Սրանց ինչ անդառնանք, սրանք ասում եմ, սրանք այն օրներ հասել, որ ժողովուրդը սրանց անունը չի ուզում լսի։ Բայց սրանց հարցազրույցները նայեք, 10 հոգի են նայում։ Գնում են միլիոններ են ծախսում, հաղորդման են մասնակցում, 10 հոգի են նայում, Արտուր, դա ինչի արդյունքը, հետաքրքիր չի որտեվ։ Այդ հեքիաթը հետաքրքիր չի։ Թող Մանուկյան Գեղամիկը բայց հայ ժողովրդին ներկայացնի, թե երիտասարդ թուրքերի այդ դաշնակցությունը այդ ինչ կոալիցիա էր կազմել 1907 թվին։ Այ Աբդուլ Համիդի քութիկներ, դուք չհասկացաք, որ ժողովրդի դեմ խաղ չկա, ձեր վերջը եկել է արդեն։ Լավ, Արտուր, տեսեք, սրանք եթե թասիբ նամուս պաղա ալնեին, մի օր կհելնեին Քոչանին կասեին, արա, հելի գնա, արա, չես ամաչում, արա, 20 տարի կերար երկրի, հիմա եկել ես կապիկություն ես անում։ Սրանք Արտուր Բագրատի գլխավորությամբ Քոչանի քութիկներն են եղել։ Ու ժողովուրդը հենց բացահայտեց, որ սրանք Քոչանի քութիկներն են, թքեց սրանց երեսին։ Ինչ ուզում է թող անեն։ Ուղղակի գոնե գնար խնդրեր, ասեր եկել եմ պատրաստ եմ օգնելու, թույլ տվեք, հայ ժողովուրդը այս պահանջներ ունի։ Մենք նույն ձևի տեսանք օրինակ Ռաֆի Հովհաննիսյանը, որ գնացել էր Սերժ Սարգսյանի հետ հանդիպմանը, փոխանակ ասել ինչ է ուզում այդ ժողովուրդը ինչի է դուս եկե փողոց, Ռիտան ինչպես է, Խնկենի տատիկի գործած խալաթը հակա, չգիտեմ, ես իմ շալը գցեցի, բան դուք ինչպես եք, ազնել ասում է ոնց որ թե կարծես նեղված ես, մի բան եղել է, բան, չէ, բան չի եղել։ Փող էր պետք է։ Հաջողություն գնաց, բան։ Եի փող էր պետք, գնաց էր վազել էր մոտ էլ, ինչ սրանց ինչ ասեմ, ամոթը դա։ Դե դա ուղղակի վերջում տուժումը հայ ժողովուրդը Արամ ջան։ Ցավոք սրտի։ Այո, ցավոք սրտի։ Եվ շարունակելով Արամ, 3 Արցախի սահմանադրության օրն էր դեկտեմբերի 10-ին եւ մենք առավոտյան ժամը 9-ին տեսանք, որ Սամվել Շահրամանյանը գնացել էր Եռաբլուր, իհարկե մալադեց, որ գնացել էր, բայց նաև տեսակ թիկնապաներով, այնտեղ երկու հոգի էլ թիկնապա են ուղեկցում։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունում Սամվել Շահրամանյանը պետք է մանգա թիկնապաներով։ Արտուր, սա Նիկոլ Փաշինյանի բաց թողումն է կոպտագույն, որ Շահրամանյան Սամվելի նման թափթփուկը, պետություն լուծարած վիժվածքը ոչ միայն Երևանում եկե ապաստանել է, այլ հենց մի հատ էլ Արցախի սահմանության օրն է։ Արա այ հոգնած։ Պետությունս դու լուծարե արա։ Արտուր գնաց է ուղիղ եթերով մեկ այդ Եվլախի հանդիպումը հիշում եք։ Ղազի պես գլուխը կախ, շամ պես գնաց ուղիղ եթերով Արցախի պետությունը լուծարեց։ Իր ընկերները գերի ընկան այն ղազերը։ Էս էլ հելավ բանով այտենց կարմիր խալին փռին հելավ իր ախրանայով իր այդ կողու կշտով եկավ Հայաստան իմ էլ կապիկություն անում, որ Արցախից է խոսում։ Սա պետք է դատվի Արտուր։ Սա պետք է համապատասխան քրեակատորական հիմնարկում իր կյանքը հասկացնի, որովհետև հայը չի կարա պետություն լուծարի։ Թասիբ ունեցող հայը չէր կարա Արցախում ուղղակի իրան նմանպես այդձև բայր։ Այդ Արցախի զորքը բանակը 100 տանգ ունեինք։ Փոխանակ ինքնապաշտպանական մարտեր մղեին, շամպես հանձնվեցին Արտուր։ Սրանց ես այս անթասիբների ինչին անդառնամ։ Լավ էսի որ ինքնասիրություն թասիբ ունենար, ընդհանրապես տնից դուրս չէր գա, բայց սրանք պադոշ են Արտուր։ Հիմա էլ եկել են Սերժի Քոչյանի քութիկն են դարել, որ երբ ուզեն սրանց օգտագործեն։ Պետք է ղրգեն Եռաբլուր, պետք է ղրգեն նայում ես վիճակների որ խեղճուկերակ հայվանի պես 10 հոգով
լավ ամոթ չեք անում դու կարա։ Լավ արամ աշխարհի հայությունը սրանց նայում է, չէ, Արտուր խոսքի։ Մեզի հենա գրում են, բայց մենք չենք կարա էթիկայի նորմերը խախտենք, հրապարակենք, թե ինչ մերում ալուկ են սրանց աղին քրվում ժողովուրդը, որովհետև մեզ արցախցիները գրում են, ասում են սրանք սալարկա գործող են եղել, տղերք։ Այո, հենց արցախցիները ասում են բանակի սալարկա, դիշով կոտորեցիք Արցախը։ Դիշով կային սրանք, Արտուր։ Արամ եւ գիտես ինչ է հիշեցի Սամվել Շահրամանյանի մասին խոսալով, որ հենց Սրբազան պայքարի ժամանակ հիշում ես, երբ որ Քեմրին այտենց վերցնում են, արգրավում են, Բագրատ Սրբազանը պոլե չուդես էր կազմակերպել, այդտեղ ուղիղ եթերով եկել էր Սեկտոր պրիզնա բառաբանը բալանին հանել էր վերցրա ասма չէ մերսի չէ քանակերտի ասել ինձ ուրիշն են խոստացել թազա թիվն են այդ Lexus-ն էլ Բագրատին են քանակերտի տույներ նվեր տվել ժամանակին դա էլ գիտենք Այնպես ասեմ Հալա ուղակիցից այնպես բանով էր եկալ հեսա ոնց որ ինձ թազեն կգա Ոյս ոտս գետից կտրվելու է Քոչյանը մա թազեն կտա էսա դու էսի կապիկ էլի Արտուր կապիկի պես տարավ այտենց նվեր տվեց բան sense դուք պատկերացեք սրանք մի հատ լայքի մի հատ չգիտեմ միտը երևալու համար Արտուր ամեն ինչի ընդունակ մարդիկ են դուք հիշում եք դրա շորերը են սպիտակ sense հակելի էր sense ինչ որ իրան Գանդիի տեղներ դրա Սա հոգեկան հիվանդ է Արտուր։ Ես մի անգամ եմ հետը հանդիպել եւ արձանագրել եմ, որ սա Սուտասյան Մուտիլովչիկ դավաճան է, որովհետեւ ինձ ասաց, որ ինքը Քոչյանի Սերժի հետ կապ չունի։ Մենք հանդիպեցինք, զրուցեցինք, ես հարցեր էի իրան ուղղել, 10 րոպե հետո հելա վազեց Քոչյանից տուն։ Սա է դա, սա ինչ սրբազան ինչ հոգեվորական։ Սրանց նմաններին պետք է հանես եկեղեցուց շպրտես դուս ընդհանրապես։ Արամ տես մեր նախորդ եթերներից մեկում մենք անդրադարձանք եւ տեսանյութը հրապարակեցինք Շուշան Պետրոսյանի հետ կապված, որ Արցախի մասին գոռալուց տենց Արցախս չկա, ես Արցախի համար էի պայքարում, բայց հետո 10 րոպե հետո խնդում էր, հիմա այդ տեսանյութից հետո տենց մեր անդրադարձից հետո ինչ որ հիմա ընդհանուր վայնասունա բան եղել եւ ինչ որ գրում են, ինչ որ փորձում են բան ասել, խնդրեմ նաեւ Արտուր ուրեմն Շուշան Պետրոսյան այդ Բադրջանին եմ ես հենց հիմա դառնում եւ սա ուղղակի տեղը չբերեց ես նշեմ որ ինձ ինչ որ Հայկ հեսա ասեմ Այդյան անուն ազգանով մի հատ լրփի տղա Պորնիկի զավակա մեսենջերով հայհոյել այտենց սպառնալիքներն ինչ որ հղե ինձ բա Նիկոլը Հավերչի բա էշեշ դուսա տալի Շուշան Պետրոսյանի չգիտեմ ազգականն ով է ես այդ լրփի տղուն ասում եմ դու եթե դու ֆիզիկական անձ ես ինչ որ fake չես մենք էս ինչ տեղը Երևանի կենտրոնում նստած ենք հարցեր կա Շուշանին վեկան եկեք մտել հասկանանք մեր այդ դուք բա թարս նայեմ Շուշանի հետ կքաքեն տակը երկուսով սրանք ուրեմն ես սրանց ես մի բան եմ ուզում ասեմ Սա վերջի զգուշացումն է։ Եթե չնայած ես հաղորդում եմ տալու մոտաբագային, արդեն համաներս ֆիքսել եմ ռուսական համաները WhatsApp-ի 2 համար եւ այլ համար կա, մենք հաղորդում կներկայացնենք, որպեսզի սա ենթարկվի պատասխանատվության։ Հայաստանից փախած է, հենց գա Հայաստան, սա համապատասխան կառույցում կհայտնվի քաղաքատվական իր այդ լկտի պահվածքի համար եւ ես եւս մեկ անգամ նշում եմ Շուշանիկ Պետրոսյանին, խելքը գլուխը թավակի։ Հայ ժողովրդին կպատմեմ, թե ոնց է Վազգեն Սարգսյանը քեզ լղկե։ Տեղը չես բերում դու։ Ես ինձ կյանքում թույլ չեմ տվել սեռական բնույթի հայույանք տամ ինչ-որ, բայց եթե դուք կարմիր գիծ անցաք, այնքան քֆուր կտամ, ասում եմ, այդ զանգողներիդ հետ կքաքեք տակներ հետ։ Վիժվածքներ։ Եվ հավելեմ Արամ ջան, որ միֆա որ Վազգեն Սարգսյանը խենթանում էր իր համար, Վազգեն կպատմեմ, թե որտեղ որ ժամին խիա լղկես իրան թող դրանց բացել չտան այդան պատմության աղբանոցում վեր են գտնեն իսկ Շուշան Պետրոսյանի հետ կապված մենք ինչ ենք բացահայտել Արտուր լավ մարդը եկել է լացում է Արցախից 5 րոպե հետո անեկդոտ է պատմում ռեխը բացած դրել ենք մեր YouTube-ում փաստ դրել ենք ասում ենք ժողովուրդ ջան նայեք ոնց է ձեզ խափում էս մարդը ոնց կարա Արցախի համար մտածող լացող հուզվող մարդը 5 րոպե հետո անեկդոտ պատմել ինչ որ բեանը բացի ու ծանր են տարե Արտուր ու ծանր են տանելու ուրեմն լսի արա քեզ վերջի անգամ զգուշացնում ես մի հատ ինչ որ մատ լրփի տղու համարը ստվել ես կամ մատ Պորնիկի ծնունդի որ ինձ զանգի ինչ որ քֆուր տա հետո համարը անջատի թռնի լավ բաներ չի լինելու եւ մենք սրանց մերկացնել ենք ու մերկացնելու ենք Արտուր մենք նորից եմ ասում բանը հենց բացահայտում ենք հիշում են որ իրանք կին են Բա կինեիք գնայիք ձեր աման չամանով զբաղվեիք, արա, դուք քաղաքականությանը ինչ գործ ունեիք։
Եվս մեկ անգամ նշում, կպատմեմ թե այս Բադրջանին խիա Վազգենը լղկե եւ որտեղ։ Սերժի բջեր։ Տեղը չբերիք դուք։ Իդեպ ասելով հիշելով Սերժ Սարգսյանին Արամ, հենց ուզում եմ նաև հիշենք եւ մեր հերոստատիտողները կարող են YouTube-ը բացեն եւ տեսանյութերը տարիներ շարունակ բավականին շատ են։ Այդ որ գնում էին Սերժ Սարգսյանի գլխավորությամբ Եռաբլուր, այդ ՀՀԿ-ով, Եռաբլուրի տեղը սարքել էին փող մուրացկանության տեղը։ Ասեք ինչ որ բաներ էին տանում, այդե եկեղեցու դեմի փող հավքողները հայտնվում էին ընդ թևերներից կախված ու իրանք են տան։ Սկսում էին փող բաժանել, գնում էին յանում հարգելու, բանը մեր նահատակներին, բանը գնում էին պղծելու։ Բանով, հա, ասեք ՀՀԿ տատիկ էին տանում, այդե եսի մեծ որ խալաձենիկը բացում էր լիքներ, բայց եկեղեցու դեմը նստած փող հավքողներով գնացել էին այդե բան էին անում։ Իրար տենում հանդիպման վայր են սարքե բանը։ Եռաբլուրը հիմա թե բա մենք էինք հարգում, մենք էինք սիրում։ Վայ, այդ Հայաստանը հարգող Սերժիկը կազինոներում ինչ գործուներ գցած։ Մոռացել է Ծաղկազորում ֆլեշի Բարսեղի հետ բան էին, բլոտ էին խաղում ժամերով։ Ինքը երեքին նախագահ։ Սրանք ես ինչ ասեմ Արտուր, այս տուֆտին։ Ինքը ուր է, այդ իր շրջապատը այդ մուրացկանությունն է, այդ իր թայֆն է, այդ հիշում եք սրանք ժամանակին ոնց էին քայլում մտնես իրանք Ռեմբո էին։ Բախի շամպես փախա կարա վերջի պատերազմում։ Հեն արա։ Մի հատ հանրապետական ցույց տվեք, մի հատ Սերժի թայֆից մեկին ցույց տվեք, որ մտ մատը փուշա մտե։ Շուտ մեծ խոսում են իրանց թուլեկը բանակում չեն ծառայել։ Սերժ աղբորը տեղի գլխի բանակում չեն ծառայել, համբալ։ Ղարաբաղից ես խոսում, արա։ Բերանց բացել չեն Արտուր, սրանց նորից եմ ասում, սրանց նետերն ենք պահության աղբանոց, սրանք իրավունք չունեն մատ գրմռան։ Հեսա ջրվեժի տունը կեթան կնկարենք այս քանի օրը, մտ ցույց կտանք մեր ժողովրդին, թե ինչա կատարվում։ Արամ եւ դու տեղեկություն ես ստացել գնդապետ Արթուր Ալեքսանյանի Ամարասի Արթուրի հետ կապված, որը շատ կարեւոր է, խնդրեմ նաեւ մեր հերոստատիտողին ներկայացնես։ Ես նշեմ, որ նման անձնավորություն կա, Ամարասի Արտուր են ասում, որը որ Արցախյան պատերազմում մեծ ներդրում ունի, հայնասեր անձնավորություն, նաև խոշոր կարելի ասել գործարար է, եւ օրեր առաջ ուղղակի Բեյրութում, որտեղ որ փախուստի է դիմել եւ այդպես ապաստանել է Սերժիկ Սարգսյանի ալկոգոլիկ եղբայր, այն կհիշեք, այն Լևոն Սարգսյան կոչվածը, որը որ հետախուզման մեջ է եւ ուղղակի Բեյրութի թանկարժեք հյուրանոց կա, այդտեղ բնակվում է, փախած է եւ մեզ ներկայացեցին, որ նա այնտեղ զբաղվում է մի բանով, օրը գիշեր խմելով, շիշն է մտել, այսպես նշեմ, եւ օրեր առաջ Բեյրութում այդպես Ամարասի Արտուրը հանդիպում է տեղի ունեցել եւ պատահական նկատել է այս երևույթին, այդպես վեճ է տեղի ունեցել խոսակցություն, որի ժամանակ Ամարասի Արտուրը սրան երկու հատ լեն սիլա է տվել հենց այդ հյուրանոցի ֆոյեում, ապտակել է եւ չեմ ուզում նրանց պատմեմ թե ինչ էր սրան ասել, որովհետեւ սա վիժվածք է եւ այս վիժվածքը ժամանակին Խաչյան Գագիկի եւ Սերժիկի հետ միասին մեծ այդպես վնասներ է հասցրել մի շարք գործարարների Արտուր, որոնց որ կհիշեք ժամանակին ում այդպես չէին կարող փայ մտնեին Խաչյան Գագոյի այդ վիժվածքի այդ բանի հետ կապված ուղարկում էին մարդկանց այնպիսի տուգանքներ էին գնում, որ այդ իմաստ չէր ունենում այդ մարդիկ այդ բիզնեսը ուղղակի կորցնում են եւ ժամանակին այդպես խնդիրներ են ունեցել նրանք Ամարասի Արտուրի հետ եւ հատուցման պահը գալիս է Արտուր եւ ուղղակի թքեն են սրա վրա Բեյրութում այս ալկաշի եւ հաջորդը Սերժիկն է ու Քոչյանն է ու մնացածն են սրանք անգամ եթե Հայաստանից էլ փախնեն Արտուր հայրը սրանց որտեղ բռնեն թքելու են սրանց դեմքին որտեղ սրանք 30 տարի միմիայն հայ են վատություն արել Արտուր սրանք ինչ որ թուրքին հաղթել են սրանք թուրքին չեն հաղթել սրանք հայ են կոտորել տարիներ շարունակ Արտուր մարդկանց ունեցվածքն են խլել եւ հիմա հատուցման պարն է գալի հիմա շան կարգավիճակում են շամպես փախը մտել են աշխարհի որ երկրներում հյուրանոցների պատերի տակ ընդել են բռնվում ու սենց էլ շարունակվելու է սրանց վերջը էդ է հաջորդը պետքա սրանց որտեղ կենա թեքի սրանց դեմքին Արամ տես մեր հետևորդներից Տիկին Արուսը մեկնաբանություն է գրել մեր նախորդ նամակի գրել եւ անհանգստություն ունի ասում է քաղաքացիները ասում են որ տարածում են լուրեր որ հեսա Սյունիքը տալիս են Ալիևին պատերազմ է սկսվելու
Այս ովքեր են տարածում այս նման հայտարարությունները sense Արտուր Տիկին Արուսը մեզ ինձ այսօր նաև զանգահարել է նշեմ ողջունում եմ Տիկին Արուսին եւ այն մարկանց որոնք որ հետաքրքրված են եւ նա զանգահարել էր եւ մի բան էր ուզում հարցնել ես նշեցի որ մենք այսօր եթերի ենք եւ ուղիղ եթերում կպատասխանենք մեր քաղաքացիների հուզող հարցին եւ ինչն է շատ վտանգավոր որ այս քոչանական քութիկները այդպես ժողովրդի մեջ տարածում են որ հեսա Սյունիքը վտանգված է Ալիևը կհարցակվի այսինքն Քոչյանի հորողբոր տղու Ալիևին նկատի ունեն նրանք հորողբոր տղեկ են նրանց երևի մի մեր է բերե ես մեր սիրելի հայրենակիցներին նշեմ որ չտրվեք սադրանքների Սրանք ուղղակի չգիտեն թե ոնց հայ ժողովրդին վերջի վատությունը անեն, ինչ-որ սենց էմոցիոնալ վատ վիճակում դնեն, ինչ-որ պանիկա տարածեն, հեսա կհարցակվեն, հեսա այն կանեն մենք նշեմ, որ այսօր գտնվում ենք այնպիսի իրավիճակում սիրելի հայրենակիցներ, որ ցանկացած ագրեսիայի պատրաստ ենք դիմակայել ու տենց Ռոբերտ Քոչյան ու իր քութիկներ պետք չի մեր ժողովրդին ինչ-որ Ալիևով վախցնեք։ Եղավ արա։ Մենք ոչ մեկից չենք էլ վախենում։ Ոչ մի պատերազմը չի լինելու, բայց եթե անգամ Ալիևը բախտը փորձի ու սկսի ինչ-որ ռազմական գործողություններ, հավատացած եղեք, որ հակահարվածը այնպիսին է լինելու, որ Մերիբանը եւ Բելա Քոչյանը հայտնվելու են Իզմիրյան կենտրոնում կաթողիկոսի գլխավորությամբ, դե կբուժվեն շատ երկար տարիներ։ Նորից եմ նշում սիրելի հայրենակիցներ, մենք գիտեք ի՞նչն է հատկանշական Արտուր, որ այս պղծերը մեր ժողովուրդը 30 տարի պայքարել է հաղթող ժողովուրդ է։ Մենք 2000 տարվա պատմություն ունենք։ Մենք հազարամյակներից եկել հասել ենք 21-րդ դար, այսօր ունենք պետություն ու փոխանակ սրանք գնահատեն այդ պետության արժեքը։ Ես միշտ ասում եմ, չէ, աշխարհում 5-ից 7000 ազգ կա, որ պետություն չունի։ Անընդհատ ինչ-որ պանիկա են ուզում տարածեն, հեսա կհարցակվեն, հեսա արխային եղեք, Ռոբերտ Քոչյան, քո բջերը մեկը Ամերիկա են ծնվում, դու մի մտածի։ Մենք քեզ սիկտիր կանենք Ամերիկա, մենք ստե ում հարցը ոնց պետքա կլուծենք, ով ուզում է հարցակվի։ Նորից եմ նշում, պետք չի տրվել սադրանքների, ոչ մեկ չի հարցակվելու։ Այսօր Ալիև այդքան դուխ չունի, որ հարցակվի։ Եվ վերջի հանդիպումը Վաշինգտոնում փաստեց դրա մասին։ Ու այն ինչը որ այսօր տեղի է ունենում Արտուր, տեղի անում մի բանի համար, որովհետեւ պատերազմ չլինի։ Իսկ եթե անգամ Ալիևը բախտը կփորձի, հավատացած եղեք, որ մենք այսօր ունենք այնպիսի սպառազինություն, որ հակահարվածը կլինի շատ դաժան։ Ու պետք չի պանիկա տարածել, ամեն ինչ նորմալ է, իր հունով գնում է, երկիրը զարգանում է, խնդիրներ կան, որոնք որ պետքա լուծվեն։ Այս բոմբերի հարցը մենք պիտի լուծենք, սրանց թալանը հետ բերենք, որ Քոչյանին բոմբ սարքես թոշակը $1000 կդառնա Արտուր 5 րոպե հետո։ Սրա մասին պետք է մենք մտածենք։ Իսկ սրանք ուղղակի այլ չգիտեն ինչ վատություն անեն հայ ժողովրդին, չեն կարող դե հիմա թալանեն։ Այդ լափամանից կդրված են սրանք։ Սենց պանիկաներ են տարածում։ Մի անհանգստացեք ժողովուրդ, հայը հələ ինչպես ասում է, իր վերջի խոսքը կասի, ու ոչ միայն ներքին թուրքին, այլ նաև արտաքին աշխարհին։ Ամեն ինչ գնում է դեպի զարգացման, մենք այս պարտության այս իրավիճակից դուրս ենք գալիս կամաց եւ նորից եմ նշում մենք լինելու ենք մեր տարածաշրջանում շատ կարեւոր երկիր եւ դինամիկ զարգացող այսօր տնտեսական աճի տեմպերը դրա մասին են խոսում իսկ սրանք Արտուր չգիտեն էլ չեն իմանում ինչ անեն այս խրխրում են սրանք թող ինքը մտածի Քոչյան Ռոբերտը այդ Սիրուշոյի այդ հարցների անունով այդ գույքերը որ հեսա բերելու է հանձնի պետությանը թող դրա մասին մտածի իր թայֆին ինչ որ կանչել է ասում է դե իր թայֆի 90%-ը ապօրինի գույքով անցնում են ասում է ձգեք դատելը մենք 26 թվին հեսա իշխանությունը վերցնում ենք ես բազմիցս ասում եմ ինքը ինչա վերցնելու ու ոչ միայն ինքը եւ սրանց տեղը Սոյետաշենի Զիբիլյանոսն է եւս մեկ անգամ մեր ժողովրդին ուզում եմ կոչ անեմ որ սադրանքների մի տրվեք ու մի վախեցեք պատերազմ կլինի պատերազմ կանենք ինչ է եղել որ 2000 տարի կռվել ենք մեր հողի ջրի համար պետք է լինի մի անգամ էլ կռվենք բայց այսօր Հայաստանի Հանրապետությունը գնում է դեպի այլ ճանապարհով մենք զարգանում ենք մենք հարևանների հետ մեր խնդիրները լուծում ենք եւ մեր պետական ազգային շահը առաջ ենք տանելու սա քննարկման ենթակա չի ի հեճուկս Քոչյան սերժական քութիկների Թոշակի մասի խոսելով Արամ 2 օր առաջ մենք հարցում էինք տեղադրել որքան գումար եք պատրաստում ծախսել նոր տարվա համար դա հենց այնպես չէր մենք ուզում ենք հասկանալ ինչ տարիքային խմբի
հեռուստադիտողներ ունենք եւ մոտ 120 հոգուց 120 հոգի մեկնաբանություն է գրել բացի հարցման մասնակիցները, որ Թոշակովս ինչքան գումար տաղցեմ կամ դեղերը բանանեմ, տակը բան չի մնում, մենք ցավը ահավոր մեծ ցավ ենք ապրում, ինչի պիտի հայ աշխատավոր ժողովուրդը Թոշակը այնքան քիչ ստանա, որ չկարողանա անգամ միզ գնել, չգիտեմ, ասենք որ բան նորմալ ինչի պիտի Ռոբերտ Քոչանին բարգավաճեն, ասենք Սիրիշոն ծլեն ծաղկեն Սյունիքի լեռները դնի, ասենք այնտեղ մեր տարեց հետևորդը ժայռը մենք էլ ժայռը գիտի ինչ ենք անելու եւ իմ ամանորյա նոր տարվա ցանկություն պահելուց որ վերադարձվի այդ ամենը հայ ժողովրդին եւ հայ ժողովուրդը գա ժամանակը նորմալ բարեկեցիկ կյանքով ապրի եւ նորմալ թոշակ ստանա։ Այս տարվա իմ համաձայն եմ Արտուր եւ ես մեր սիրելի հայրենակիցներին ուզում նշեմ, որ մեր այսօրվա հանրային քաղաքական հասարակական այս գործունեությունը միտված է միմիայն այս վիժվածքներին պատասխանատվության ենթարկելուն։ Մենք այդ թանը հետ ենք բերելու, այդ թանը հայտնվելու է մեր պետական բյուջեում եւ մեր թոշակներն է բարձրանալու, մարդիկ են ավելի լավ ապրելու։ Եվ Ռոբերտ Քոչյանը թող իմանա, որ մենակ այդ միսը իր թողները պիտի չուտեն։ Այդ որ այդում են Ամերիկային ունենում հերոս կոչվածները։ Ու նորից եմ նշում, սրանց մենք նետելու ենք պատմության աղբանոց Արտուր։ Սրանք իրավունք չունեն մեր հետ ապրեն Հայաստանում, մեր օդը շնչեն։ Սրանք դավաճան են, սրանք թուրք են, սրանք ադրբեջանցի են էթնիկ։ Եվ սրանք 30 տարի ուղղակի հալածել են հայ ժողովրդին։ Հատուցման պահը մոտենում է Արտուր։ Եվ մենք սկսել ենք ազգային արտադրական պայքար, որը որ միտված է լինելու հենց այս խնդիրները լուծելուն։ Այլ տարբերակ չկա։ Պատրաստվեք Ալիևի քութիկներ, ձեր վերջը եկել է։ Եվ հենց նկարանման ժամանակ ինֆորմացիա ստացանք, արամ տես Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպած եպիսկոպոսները հայտարարություն են տարածել եւ որում ասվում է, որ կոչ են կանում հոգևոր մեր եղբայրներին չտրվել սադրանքների, զերծ մնալ վիրավորական խոսույթից եւ չթիրախավորել եպիսկոպոսներից նվիրական առաքելությունը, հարգանքով վերաբերվելով եկեղեցու նվիրապետական կարգին։ Մեկ անգամ եւս վերահաստատում ենք մեր հիմնավոր եւ արդարացի դիրքորոշումը, որ անհրաժեշտ է հիմնարար լուծում տալ մեր պետության եւ Սուրբ եկեղեցու շուրջ ծավալվող անընդունելի երևույթներին։ Հիշեցնենք օրեր առաջ եպիսկոպոսների հայտարարություն էին տարածել դատապարտելով Գարեգին Բ-ի վարքագիծը։ Ես Արտուր ինձ չեմ ուզում թույլ տամ ներքաշվեմ եկեղեցային այդ եկեղեցու կանոնակարգային խնդիրների մեջ, ես ողջունում եմ եպիսկոպոսների հայտարարությունը, նաև կոչ եմ անում այդ եպիսկոպոսներին, նաև Էջմիածնում գտնվող Գարեգին երկրորդ կաթողիկոսին, որպեսզի նրանք հասկանան մի բան, որ եկեղեցին այսօր ունի բարենորոգման կարիք Արտուր։ Եկեղեցին վարքաբեկեց Բագրատ Սրբազան կոչվածը, այլ անձնավորություններ, որոնք որ փորձեցին եկեղեցին ներքաշել քաղաքական գործընթացների մեջ։ Եկեղեցին պետք է լինի քաղաքականությունից տարանջատված։ Եկեղեցականը պետք է ընդունի նաև ինձ, նաև այլ քաղաքական այսպես մտածողություն ունեցող մարդկանց, այսինքն եթե այսօր գոյություն ունի օրինակի համար սոցիալիստ, կոմունիստ, չգիտեմ, լիբերալ, մեկը այլ ձև է մտածում, մեկը այլ ձև է մտածում, բայց մենք մի ամբողջություն, մենք հայ ժողովուրդ ենք Արտուր։ Եվ անկախ մեր քաղաքական հայացքներից պետք է եկեղեցական հոգևոր դասը այդ մարդկանց հետ աշխատանք տանի, որովհետև նրանք մի աստիճան բարձր են որպես հոգևորական, այսինքն նրանք պետք է լինեն խնդիրները լուծող ժողովրդին համախմբող, ոչ թե ինչ-որ Քոչարյանի մոտ գնան քութիկություն անեն, դա անընդունելի է Արտուր, կամ ինչ-որ մի հատ քնձրոտ ռուս ավակ լեյտենանտ Facebook-ի զանգի ցուցում տա մի հատ եպիսկոպոսի, ասի գնաց հենց հայտարարություն, մի հատ Զախարովա կոչված քութիկ, օրինակի համար մի հատ կամ մի հատ Մարգարիտա Սիմոնյան պիղծ։ Մենք դա ենք ասում։ Մենք նորից եմ նշում, մենք կոչ ենք անում, որպեսզի եկեղեցին իր ներսում ուժ գտնի եւ վերջի հավաքվեն այդ եպիսկոպոսներով, սրբազաններով, Գարեգին երկրորդի հետ միասին։ Մի հատ ինքնամաքրվեն, մի հատ եկեղեցին բարենորոգվի եւ եկեղեցին դառնա ոչ թե քաղաքական գործընթացների մանրադրամ։ Տեսեք Արտուր, ես շատ ցավ եմ ապրում, ես ամիսներ շարունակ նշել եմ, որ Ռոբերտ Քոչյան թուրքը եկեղեցին ոնց է վարկաբեկելու։ Նույն Վազգեն այդ Գալստան այդ Բագրատ Լենդրուշին sense նշեմ։ Նույն այդ Բագրատին ով կուտը տվեց քսեց քուչեքը։ Ձմերուկները դες թևերի տակ Ռոբերտ Քոչյանը։
Նա անգամ Գերմանիայից մի տարի առաջ զանգել էր այն Աբրահաման Հովիկ կոչվածին, ասել էր գալիս ենք Վլաստը վեկալ ենք արդեն, սա հարցերը լուծած է։ Բագրատն էլ բան էր արել, 4 գցած Տավուշից հենց ընկել էր Քուչեքը վազում էր դեպի Երևան։ Սա մեր աչքի առաջ է տեղի ունեցել։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք հոգևորական ես, սրբազան ես, զբաղվի քո գործով։ Դու վեր կանգնի ես ամեն ինչից, որ վաղը քո մոտ համ Ռոբերտ Քոչյանը գա, համ Նիկոլ Փաշինյանը գա, համ Սերժը գա, համ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այսինքն եկեղեցին այդ պետք է անի Արտուր։ Ոչ թե մեր համար ցավալի է, չէ՞, մեր սրբազանները, մեր եկեղեցականները ինչ-որ տենում ես Քոչյանի ճտի կարգավիճակում։ Ումում մի հատ ինչ-որ թուրք վիճվածքի, որ իրանց թուքը ափսոսա որ թքեն Քոչյանի դեմքին։ Մենք այդ ենք ասում։ Մենք սատար ենք կանգնում եկեղեցուն, ինչով կարողանանք օգնենք։ Հազարավոր բարերարներ մենք ունենք, չէ՞, միլիարդներ են ներդրել, միլիոններ են ծախսել եկեղեցու, առանց քաղաքական շահի Արտուր։ Տեսանք, չէ՞ որ Քոչյան Ռոբերտը ոնց սաղին իրար խառնեց, ապագայում կբացահայտեմ, թե ոնց եղավ այդ ամեն ինչը։ Բարերարներին, գործարարներին գլխին սարքեց։ Մարդկանց, որոնք որ ուղղակի եկեղեցուն միշտ աջակցել են, առանց որևէ հետին մտքի Արտուր։ Եվ նորից եմ նշում, պետք է իրանց մեջ ուժ կամք գտնեն, սա խայտարակ ենք լինում ամբողջ աշխարհով մեկ։ Սա ինչ է, կիսա գողական ինչ-որ մի հատ երևույթներ եկեղեցում, ինչ-որ պլանքաշ բան ամոթ է դա։ Մատ հավաքվեք, մի հատ վերջի հասկացեք, որ դուք 1700 տարի հայազգ եք ներկայացնում, մատ թափ տվեք ձեզ, մատ ձեր մեջքը ուղեք, կանգնեք ժողովրդի կողքը։ Ու այնպիսի վարքագիծ դրսևորեք, նորից եմ նշում, որ համ իշխանությունը, համ ընդդիմությունը ձեր մոտ գա, ձեր հետ խորհրդակցի, այսինքն դուք այն հարցերը, որոնք որ կարևոր հարցեր են հայ ժողովրդի ապագայի համար, դուք այդտեղ ներդրում ունենաք։ Ոչ թե ինչ-որ մի հատ քնձրոտ ռուսի Արտուր են, որ մեզ տենում մկանցակն են Մոսկվա մտնում։ Ինչ-որ մի հատ ավակ լեյտենանտ կամ մի հատ կապիտան, մի հատ չընթրլո զանգի մեր սրբազանին, ինչ-որ ասի գնաս սենց կանես։ Մենք այդ ենք ասում։ Եվ Հայաստանի Հանրապետությունը եւս մեկ անգամ նշում եմ, այդ կարծրատիպերը թող դնեն մի կողմ, այդ ստերեոտիպերը ավարտվել է այդ դարաշրջանը։ Մենք անկախ պետություն ենք։ Ինքնիշխան։ Եվ մեր անկախությունը դա բացարձակ արժեք է։ Եվ սահակարգման ենթակա չի, թե ինչ-որ սրբազանի կողմից, թե նախկին նախագահի, թե ով ուզում է լինի։ Հայ ժողովուրդը այդ էջը փակել է ստրկության, թարանի, կողոպուտի։ Եվ այսօր հայ քաղաքացին պահանջատել է Արտուր։ Նորից եմ նշում, վաղը խնդիր կառաջանա, ժողովուրդը դուրս գա փողոց, կասի գիտես ինչ կա իշխանություն։ Հերացիր, գնա տուն։ Իշխանությունը հանգիստ գնա տուն Արտուր, որտեղ այսօր որոշում է հայ ժողովուրդը։ Եվ հայ ժողովուրդը այսօր որոշել է, որ այդ էջը փակում է։ Այդ ստրկության, այդ ինչ որ գաղութ լինելու մենք ազատ անկախ պետություն ենք Արտուր։ Շատ մեծ գին ենք դրա համար վճարել։ Խնդրում եմ այդ թափած արունը, այդ ամեն ինչը թող ոչ մեկ չմոռանա։ Եվ հուսով ունենք, որ եկեղեցու գլխից այդ ամպերը, սև ամպերը կվերանա։ Հուսանք։ Դե ինչ Արամ, շնորհակալություն քեզ։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն ձեզ, ելի հետևորդներ, որ մոտ այս 1 ժամը անցկացրեցիք մեզ հետ։ Պետք է խնդրեմ բաժանորդագրվեք եւ կիսվեք այս տեսանյութով, ինչպես նաեւ սեղմեք լայք։ Ձեզ հետ քաղաքագետ Արամ Ավետիսյանն էր, ես Արթուրն եմ։ Ձեզ բարի եւ խաղաղ գիշեր ենք մաղթում եւ թող որ բոլոր լուրերը միայն բարի լինեն։